լրահոսում, ծանոթանում եք պարբերաբար լուրերի, այսինչ հաքերական հարձակում, այսինչ գերատեսչության, այսինչ համակարգի վրա, հատկապես խառնակ մեր տարածաշրջանում, որտեղ հակառակ իշխանության բոլոր քարոզներին, թե խաղաղության աղավնին եկել չոքել է մեր գլխին, բայց երկու կողմից էլ շարունակում են թշնամական կեցվածքները, գրոհները, հարձակումները, խոսքերը, սպառնալիքները։ Բայց ես ուզում եմ այդ ամբողջ օրենքի փաթեթի հետ կապված, ուզում եմ իջնել գետնի վրա, հողի վրա։ Այստեղ շատ խոսվեց պետական հանրային կառույցների տվյալների պաշտպանության մասին, որը ինքնին շատ կարևոր է։ Տիկին Մինասյանը խոսեց անձնական տվյալների պաշտպանության մասին, որը շատ-շատ կարևոր է, եւ տարիներ առաջ, երբ որ Հայաստանում ձևավորում էր անձնական տվյալների պաշտպանության գործակալությունը, շատ հետևողական աշխատում էր քաղաքացիների տարբեր անհատների անձնական տվյալների պաշտպանության հարցում։ Ցանկացած դեպք, ահազանգ միանգամից սուր արձագանքի էր արժանանում, ցավոք սրտի վերջին ժամանակներս ընդհանրապես այդ գործակալության մասին չենք լսում։ Դեռ ավելի, տեսախցիկների հետ կապված նախագծում ներքին գործերի նախարարությունը ընդհանրապես անձնական տվյալների պաշտպանության մասին գործակալության եզրակացությունը հաշվի էլ չէր առնում։ Բայց հիմա ուզում եմ պատմել մի բան։ Պարոն Հայրապետյան, պետական կառույցների տվյալները խիստ պաշտպանված պետք է լինեն, այո։ Ազգային ժողով, սիրելի պատգամավորներ, հարգելի պատգամավորներ, դուք ամեն օր քայլում եք այս միջանցքներում, ամեն վայրկյան տեսախցիկներ են։ Ես անկեղծ չգիտեմ, այդ տեսախցիկները միայն նկարում են, թե նաև ձայնագրում են։ Միայն նկարում են, լավ։ Դուք ամեն օր քայլում եք եւ հանգիստ եք, որ տղեկը որ կանգնած են այստեղ, ՊՊЦ-ի տղեկ, սերվեր, այստեղ կամպյուտերշիկներ կան, որ ԱԺ-ում աշխատում են։ Սերվերը ամենապաշտպանված բանն է, չէ՞, այստեղ ազգային ժողովում։ Հիմա տեսեք մի պատմություն ձեզ պատմեմ, որ դուք իմանաք, թե ձեր գլխի, մեր գլխի գալիքը ամեն վայրկյան, երբ որ քաղաքական իշխանությունը որոշի, ոնց է լինում։ Հանգուցյալ Մհեր Սահակյանի միջադեպը հիշում եք։ Մհեր Սահակյանի հետ կապված միջադեպից 3 ժամ հետո Հայաստանի Հանրապետության ամենապաշտպանված սերվերներից մեկից, ազգային ժողովի սերվերից հաքերական հարձակում, գողություն, թե ոնց կուզեք, բայց այդ տեսանյութը հայտնվում է մի հատ կայքում։ Մի վայրկյան ուզում եմ պատկերացնեք։ Դրանից հետո ինչ կանեք, ամեն մեկից տեսանյութը պատահաբար 3 ժամ հետո հայտնվի մի հատ կայքում։ Այդ նշանակում է այդ բանը, պրախադնոյ դվոր է այդ սերվերը։ Նշանակում է ցանկացած մեկը կարա մտնի սերվեր։ Վերջում կասեմ ինչա։ Երկրորդը, բոլորդ էլ ճամփորդում եք գործուղումներ, պատգամավորական սրահով եք գնում, VIP-ով կամ սովորական անցակետով, որը պաշտպանված է, այդ տեսանյութերը պաշտպանված է, ազգային անվտանգության ծառայություն եւ այլն։ Մեկ էլ որոշում են, որ պայմանական Գեղամ Մանուկյանի մասին պետք է ասեն, այսօր Գեղամը թռել է Մոսկվա։ Մեկ էլ այդ ֆոտոները հայտնվում են որտեղ, էլի նույն կայքում։ Ես երկու դեպքն էլ կոնկրետ դեպք եմ ասում։ Մազերս չեն սպիտակում, բայց կյանքս գնաց։ ԱԱՑ, ՊՊЦ, քաղավիացիայի վարչություն, ազգային ժողովի աշխատակազմ, էլ չգիտեմ, մնաց բախտ բացողին դիմեմ, ասեմ, լավ ոնց է այդ տեսանյութերը հայտնվում։ Քարը լռություն։ Պատճառը գիտեմ, գիտեք այդ բոլորը որտեղ է հայտնվում։ Մեդիա Նյուզ կայք, ծանոթ է բոլորիդ։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյան։ Հիմա ուզում եմ ասեմ, այդ սիրուն փաթեթը, պարոն Հայրապետյան, որ բերել եք, որ շատ կարևոր է, բայց որտից ապահովագրությունը Հայաստանի քաղաքացու, որտից ապահովագրությունը ընդդիմադիր կամ իշխանական, իշխանական, որ հետո դառնում է արդեն ընդդիմադիր ու գնում է, հասնում է մինչև վերջ։ Որտեղից ապահովագրությունը, որ մեկ անգամ էլ այդ ամբողջ գործակալությունը, այդ ամբողջ անկախ մարմինը ստեղծեք, աշխատավարձ, սիրուն, ամեն ինչ Եվրոպաներում զեկուցենք, մեկ էլ Տարոն Չախոյանի կայքում հերթական տեսանյութը, հերթական փաստը, հերթական գործարքի, ֆինանսական գործարքի մասին տեղեկությունը չհայտնվի։ Ես կոնկրետ երկու օրինակ եմ բերում։ Պատգամավորներ, ձեր աշխատանքային գործունեության, այս տարածքի ամբողջ տեսանյութերը 3 ժամվա մեջ հայտնվում են լրիվ ուրիշ տեղ։ Մամուլի միջոցները նստած են։ Մի լրատվական կարողանա այդպիսի տվյալ ձեռք բերի։ Չէ, այստեղ կա մի բան, քաղաքական որոշմամբ, ինչպես կարող է տվյալը հայտնվել X տեղը եւ քաղաքական որոշմամբ, ինչպես կարող է 7-ը կողպեկի տակ այդ տվյալները պաշտպանվել։ Այսքանը։